Նոյեմբերի 12-ին ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար Արման Սարգսյանը ոստիկանության Լոռու մարզային վարչության և ենթակաբաժինների անձնակազմին ներկայացրեց մարզային վարչության նորանշանակ պետ ոստիկանության գնդապետ Տիգրան Կարապետյանին։ Տիգրան Կարապետյանը ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում զբաղեցրել է պատասխանատու տարբեր պաշտոններ, իսկ մինչ այս ոստիկանության Արմավիրի մարզային վարչության պետի օպերատիվ գծով տեղակալն էր։ Արման Սարգսյանը շնորհակալություն հայտնեց վարչության նախկին պետ Գևոր Հակոբյանին մարզում կատարած աշխատանքի համար և խոսեց Լոռու մարզում օպերատիվ իրավիճակի մասին։ Ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարը հանձնարարեց ակտիվացնել աշխատանքները կոռուպցիոն բնույթի հանցագործությունների բացահայտման ուղղությամբ։ Քննարկվեցին նաև տարբեր դեպքերով իրականացվող միջոցառումների մանրամասներ։ Նույն օրը ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար Արման Սարգսյանը ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների անձնակազմին ներկայացրեց վարչության նորանշանակ պետ ոստիկանության գնդապետ Գևոր Հակոբյանին։ Գևոր Հակոբյանը ոստիկանության համակարգում է շուրջ 24 տարի, զբաղեցրել է տարբեր պաշտոններ Օպերլիազորից մինչև մարզային վարչության պետ։ Արման Սարգսյանը վերլուծելով Գեղարքունիքի մարզում օպերատիվ իրավիճակը խոսեց կոռուպցիոն հանցագործությունների բացահայտումների, ապօրինի ծառահատումների և ձկնորսության դեմ պայքարի մասին։ Դիմելով քաղաքացիներին ծառայություններ մատուցող ստորաբաժանումների պատասխանատուներին, Արման Սարգսյանը կոչ արեց քաղաքացիների շփումներում լինել հարգալից ու մատուցել բարձրորակ ծառայություն։ Հանդիպման ընթացքում քննարկման առարկա դարձան նաև Գեղարքունիքի մարզային վարչության ենթակա տարածքային ստորաբաժանումների աշխատանքն ու թերությունները, դրանք վերացնելու համար տրվեցին կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։